Ну и санкции те же самые, они тоже абсолютно незаконны с точки зрения международного. Դեր վերջնական տարբերակը չենք տեսել, այդ պատճառով էլ վերջնական կարծիք այդ հարցով չունենք։ Մենք մեզ շատ զուսպ ու համբերատար ենք պահում, բայց ինչ որ մի պահի ստիպված կլինենք պատասխանել, թե երբ կլինի պատասխանը, ինչպիսին կլինի այն, կախված կլինի այն օրենքի վերջնական տարբերակից, որն այժմ քննարկվում է Սենատում։ Это будет зависеть от того, в каком виде окончательно мы увидим тот закон, который сейчас обсуждается.